Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, իրապես մենք վարչին ամիսներին բազմիցս քննարկել ենք եւ զգացել ենք պահանջը նման օրենսդրական փաթեթ ունենալու կապակցությամբ, բայց մենք սпасել ենք մի այլ իրավակարգավորումներ, ստացել ենք լրիվ ուրիշ իրավակարգավորումներ, ես օրինակ անդրադառնամ վարչական եւ ախախտումների վերաբերյալ օրենսգրքում փոփոխություններին։ Նոր նախագծով առաջարկվում է 11 նոր տեսակի տուգանքների ներմուծում։ Այսինքն դա նշանակում է, որ 11 արարքի պատճառով մարդիկ կարող են հնարավոր է տուգանվել։ Այստեղից առաջանում է մի քանի հռետորական հարց, հա, երկու։ Երբվանից Հայաստանի Հանրապետության քաղաքացին, որ պահից սկսած դարձավ տուգանքի մատերիալ, եւ երկրորդը, որ պահից սկսած մենք որոշեցինք, որ գնում ենք ոչ թե հասարակության իրավագիտակցության բարձրացման համագործակցող հասարակություն ունենալու ճանապարհով, այլ զուտ տուգանքներով սահմանափակելով։ Մենք ինչ մոդելի պետություն ենք ուզում ունենալ եւ ինչ մոդելի հասարակություն։ Եվ այստեղ կարևոր նաեւ մի հատ տեխնիկական հարց, պարոն Գրիգորյան, տեսեք, տուգանքների չափը ձեր մոտ նշված է շատ մեծ միջակայքով։ Օրինակ ունենք մինչև 150-ապատիկից 500-ապատիկ, 100-ապատիկից 300-ապատիկ, այսինքն տարբերությունը շատ մեծ է, սակայն մանրամասնորեն չի նշված որ դեպքում որ չափը պետք է կիրառվի նույն հոդվածի նույն կետի վերաբերյալ։ Այսինքն ինչի հիման վրա պետք է որոշի օրինակ լիազոր մարմինը կամ դատարանը տուգանել կամ 150-ապատիկից կամ 500-ապատիկ, ի՞նչն է տարբերությունը մոտեցման, այսինքն զուտ հայեցողական մոտեցումը 4 անգամ տարբերությունով մարդուն տուգանել, թե ոչ։ Այստեղ խնդիրներ կան, որոնք պետք է կարողանան մանրամասնել, ինձ համար կառավարությունը ենթադրում է, որ պետք է որթեգրել հետևյալ սկզբունքը, եթե գոնե տուգանքի չափ եք նշում, գոնե հստակ նշեք, որ դեպքում ինչքան է տուգանվել, ոչ թե թողեք հայեցողությանը, թե որոշի այդ դեպքում արարքը, եթե կատարվել է, ասենք այդ հոդվածին համապատասխան, տուգանվում է 100-ապատիկի չափով, թե 500-ապատիկի չափով։ Շնորհակալություն։ Արկադի Խաչատրյան։